Արշալույսում եղանակը խառն էր ու մռայլ, ճիշտ արշալույսցիների պես վերջին ամիսներին այս գյուղը միայն կռիվ ղալմաղալով է աչքի ընկնում։ Պահանջում են 10 տարվա իրենց գյուղապետի հրաժարականը։ Նայել թե ինչ է մարել, որ հրաժարական տամ։ Արշալույսցիները իրեն չարթարացնող գյուղապետի դեմ դուխ հավաքեցին ու փողոց դուրս եկան հեղափոխությունից հետո։ Ասում են, Նիկոլի համար պայքարեցինք ու այսօր անօրինական ակտեր ենք ստանում որպես վրեժխնդրություն։ Միտինգների ժամանակ մասնակցեց այս գյուղից որևէ մեկը, առաջինը ես եմ էլ է։ Ու իր խոսքերը կարամ ասեմ, որ կայնը մեր դեմս ասում էր, թե վերդ կջարդեմ, ինչ պտի անի Նիկոլը իմար, դե Նիկոլ ջան, պարոն Փաշինյան, ես որ պայքարեր եմ ձերը մար, հմի էլ էր ասախ, եթե այդ հարցով պտի ես անապավ ընտանիքներին, միրով անապավ ընտանիքների համար, նպաստս կդրվի որպես երկու հատ թուղթ գյուղապետը տեղեկանք տալու համար, ոչ մի պարտք չունեմ։ Ասում է 10 հոգի մարդ է գալը։ Արա դու 5 հոգի, 5-ը չես կարեմ հաշվես։ Լենա իշքան մարդ կա։ 6 անգամ եկամ խնդրեցիմ, որ տեղեկանք տա, այդամ ես վարկ ստանամ։ Ինք ասես չէ, չեմ տա, ինչա 10000 դրամ պարկեիմ։ Ինքը գործնականն ու անձնականը խառնում է իրար, ժողովրդին էլ անում է իրար դեմ։ Կպայքարեն այնքան, քանի դեռ համայնքապետ Զարզանդը հրաժարական չի տվել։ Ասում են, որոշել են գյուղամիջում հավաքվելու փոխարեն հաջորդ անգամ ոտքով ճամփա կընկնեն Երևան։ Թավշյա հեղափոխությունն էլ հենց այդպես սկսվեց։ Մինչև կառավարության շենքը կքայլեն, որ գործադիրին ու իրենց ընտրած վարչապետին ավելի լսելի դարձնեն արշալույսի անհանգստությունը։ Գյուղացին, որ հողը մշակի, ջերմոս մշակի, վարկ վերցնելով ջերմոսներն սարքել, որ համ վարկը տան, համ էլ իրենց ընտանիքը կարենան պահեն, իսկ ինքը 250 հազարից մինչև 2 միլիոն ու կես տուգանք հագրեմ։ Մեր պահանջը անփոփոխ է, թող լիազորությունները սառացնեն, նշանակեն արտահերտ ընտրություններ։ Ինքը ազատ է Ղարաբաղի ազատամարտիկին, որ իր հետ գնացել է Ղարաբաղ։ Այս տես շենքի մեջ, այս շենքի մեջ է։ Հունվար ամսին վանդակի, շան վանդակի մեջ է դրել պահել։ Մինչև իրենք քաղաք կգան, քաղաքից են հյուրեր եկել։ Ողոքող արշալույսիներին եկել են լսելու քայլելով հեղափոխության հասնելու բանաձևը տիրապետողները։ Տեղեկանք։ Հա, տեղեկանք։ Չտվեց, որ գնամ իմ թղթերը վերականգնեմ, տարին մեկ թարմացնեմ, իմ նպաստը վերականգնեմ։ Շատ լավ, կզբաղվենք մենք կոնկրետ։ Հարկային կարգ ու պահանջ ունեք։ Ոչ մի կոպեկ, մինչև աղբանության փողնել վճարում եմ, երեխս խրկում եմ մանգապարտես։ 7000 դուք ազգության, լավ, ուրեմն ես ազգային ժողովում կհանդիպեմ նաև, այո, ձեր ներկայացում պարոն Ռուստամ Բարքոյանի հետ։ Միասին կքննարկենք, նաև պետք է լսել մյուս կողմ, հասկանալու համար այդ որոշումը ինչ օգնի։ Կերերա արգին, ներողություն արգի ջան, բայց կերերա, չէ՞ մեր այդ ամբողջ ժողովրդին կերելա։ Հիմա դու գանվել եք փոխելու համար, թե դու գանվել եք որպես ապօրինի կառուցված փոխելու համար, ցավը տանեմ, հորը տասում եմ։ Չէ, ինքը ուրիշ ձևի ա գրել։ Մենք տանիքն ենք փոխում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանը, Նարեկ Մկրտչյանն ու Արգիշտի Մեխակյանը արշալույսիներին հորդորեցին սպասել, մինչև համայնքապետի դեմ հարուցված քրեական գործի քննությունն ավարտվի։ Օրինակ, պետք է կրկին ուսումնասիրել, հասկանալու համար հնարավոր է արդյոք ավականիների լիազորությունների մեծացնելով, օրինակ ավականի նիստի որոշմամբ, հնարավոր է արդյոք հետ կանչման ինստիտուտ ներդնել, հանրաքվեի կամ չգիտեմ կրկին քաղաքացիների կամ արտահայտությամբ որոշում կայացվի, որ նրանք չեն ուզում, որպեսի տվյալ անձը լինի իրենց համայնքապետը։ Այսինքն պետք է ժողովրդավարական բոլոր սկզբունքները պահպանելու համար։ Իմ կարծիքով որևէ ընտրված պաշտոնյա, եթե արժանանում է ընտրողների թեկուս փոքր մասի դժգոհությանը, պետք է հրաժարական տա։ Իմ կարծիքով սա է ժողովրդավարությունը։ Գյուղացիների պնդմամբ համայնքապետն այս ընթացքում իրենց հետ երբեք չի հանդիպել ու չի խոսել։ Զարզանդ Գրիգորյանը նույնիսկ չէր եկել պատգամավորներին տեսնելու։ Գյուղապետարանի դուռը արդեն քանի օր փակ է։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։